Եվրոխորհրդանի արդեն նախկին փոխնախագահ Եվա Կայլին առնվազն մինչև հաջորդ շաբաթ կմնա բելգիական բանտում։ Ֆրանս պրեսի տեղեկություններով քիչ առաջ նման որոշում է հրապարակել Բրյուսելի դատարանը։ Եվրոխորհրդանի բարձրաստիճան անդամների դեմ սկիզբ առած ոստիկանական գործողության մասին առաջին տեղեկություններն ի հայտ եկան անցած շաբաթավերջին, երբ հայտնի դարձավ, որ բելգիացի իրավապահները միաժամանակյա խուզարկություններ են իրականացրել Բրյուսելում գտնվող 16 հասցեներում։ Nous-mêmes surpris. Այս խուզարկությունների ընթացքում համեմատաբար խոշոր գումարներ են հայտնաբերվել, ինչը մեզ համար անակնկալ էր։ Խուզարկված տներից մեկում մենք կանխիկ գումար հայտնաբերեցինք 600 000 եվրո, մեկ այլ տանը, որ պատկանում է Եվրախորհրդանի անդամներից մեկին, հայտնաբերել ենք ևս 150 000 եվրո։ Et à un autre endroit, dans un hôtel bruxellois, on a trouvé une valise remplie d'argent. Եվրախորհրդանում ծագած սկանդալի գլխավոր գործողանձը այս կառույցի արդեն նախկին փոխնախագահ Հունաստանի սոցիալիստական կուսակցության անդամ Եվա Կայլին է։ Մի շարք աղբյուրների փոխանցմամբ նրան և գործողանցնող ևս 3 հոգու կասկածում են երրորդ պետության շահերից բխող գործունեություն ծավալելու մեջ։ L'enquête vise des suspicions de corruption de la part d'un pays du Golfe. Հետաքննությունը վերաբերում է Պարսի ծոցի պետություններից մեկի ներկայացուցիչների և Եվրախորհրդանի անդամների միջև ձևավորված կոռուպցիոն հարաբերություններին, տրված կաշառքների նպատակներ Եվրախորհրդանում Պարսի ծոցի այդ պետության օգտին տնտեսական, ֆինանսական և քաղաքական որոշումների կայացումը, հայտարարում էր բելգիական դատահազության ներկայացուցիչը։ Tant dans des décisions économiques que financières ou politiques du Parlement européen. Հետաքննությանը մոտ կանգնած աղբյուրների պնդմամբ քննիչների կողմից հիշատակված Պարսի ծոցի այդ պետությունը Կատարն է։ Ուշագրավի դեպք, որ խուզարկություններն իրականացվեցին Կատարի և Եվրամիության միջև ազատ վիզային ռեժիմ հաստատելու հարցով Եվրախորհրդանում նախատեսված քվեարկությունից մի քանի օր առաջ։ Այժմ, սակայն, ըստ Պոլիտիկո հանդեսի եվրոպական տարբերակի, այս հարցի քննարկումը Եվրախորհրդանում սարեցվել է։ Ռոյտերս գործակալությունն էլ բացահայտել է Եվրախորհրդանի հույն փոխնախագահ Կայլիից բացի այս գործով անցնող մյուս անձ ինքնությունը, որոնք ի դեպ բոլորն էլ Իտալիայի քաղաքացիներ են։ Մեղադրանքի առաջադրվել Եվրախորհրդանի նախկին անդամ Պիեր Անտոնիո Պանցերին, միջազգային արմիությունների համադաշնության ղեկավար Լուկա Վիսենտինին և Եվա Կայլիի զուգընկերոջը Ֆրանչեսկո Ջիորջին, որը նաև Եվրախորհրդանի փոխնախագահի օգնական, ներգրում է Ռոյտերսը, հավելելով, որ վերահիշատակված անձանցից և ոչ մեկի հետ կապ հաստատել չի հաջողվում, նրանք չեն պատասխանում էլեկտրոնային նամակներին և հեռախոսազանգերին։ Սկանդալի գլխավոր դերակատարին Եվա Կայլիին Եվրախորհրդանի փոխնախագահի պաշտոնից հեռացրեցին 3 երեկոյան կայացած լիագումարնիստի ընթացքում։ Շաբաթասկզբին նրա հայրենի կուսակցությունը համահունական սոցիալիստական շարժումն արդեն իսկ Կայլիին հեռացրել էր իր շարքերից։ Դրան էլ գումարած Հունաստանի կառավարությունը 2 շաբթի օրը հայտարարեց Եվրախորհրդանի փոխնախագահի երկրի տարածքում գտնվող ունեցվածքը սառեցնելու մասին։ Ինքը Եվա Կայլին ներկայացված բոլոր մեղադրանքները կտրականապես մերժում է։ Մի քանի օր տևած լռությունը 44-ամյա հույն քաղաքական Գործիչը խախտեց իր փաստաբանի միջոցով, որի խոսքից պարզ է դառնում, որ Կայլիին ներկայացվող գլխավոր մեղադրանքներից մեկը այս տարվա աշնանը նրա Դոհա կատարած այցն է։ Ես զրուցել եմ տիկին Կայլիի հետ և նա նշում է, որ Կատար այցելել է ոչ թե իր անձնական, այլ Եվրախորհրդանի որոշումներ, որն իր հերթին համաձայնեցվել էր Եվրահանձնաժողովի և Եվրամիության արտաքին հարաբերությունների պատասխանատու Ժոզեփ Բորելի աշխատակազմերի հետ, հայտարում էր Կայլիի փաստաբան Միխալիս Դիմիտրակոպուլոսը։ Իմ պաշտպանյալի մոտ այնպիսի զգացողություն կա, որ իրեն պարզապես դավաճանել են։ Սկզբում այնպիսի տպավորություն են ստեղծել, թե նա իբր Կատարի հետ շփումներում ինչ-որ անձնական օրակարգ ունի, այժմ էլ ահա ակնարկում են, թե նա կաշառքեր վերցնում, նշում է Եվրախորհրդանի նախկին փոխնախագահի փաստաբանը։